նպաստել գեղեցիկի հետ երեխաների հաղորդակցվելուն արվեստի նկատմամբ ճաշակի ձևավորմանը։ Այս նպատակով մարտի 14-ին ոստիկանության Արաբկիրի վետերանների խորհուրդը Արաբկիրի բաժնի անչափահասների գործերով բաժանմունքի ծառայողների, բաժնի վետերանների խորհրդի անդամների հետ համատեղ Երևանի թիվ 77 հիմնական դպրոցում կազմակերպեցին ցուցահանդես։ Աշակերտները ծանոթացան ոստիկանության վետերան Արթուր Սաֆարյանի կտավներին ու քանդակագործական աշխատանքներին։ Նրանք տպավորված էին հայոց մեծերի դիմանկարներով, հոգևոր և պատմական բովանդակությամբ, պատկերներով ու բնանկարներով։ Դպրոցի տնօրինությունը շնորհակալություն հայտնեց նախաձեռնության կազմակերպիչներին և հույս հայտնեց, որ նման միջոցառումների շարունակական բնույթը կմեծացնի արվեստի նկատմամբ դպրոցականների հետաքրքրությունն ու սեր կսերմանի գեղեցիկի նկատմամբ։